Հնագետ, բոլոր նրանք, ովքեր որ քաղաքական նկատառումներով ազատազրկվել են, անկախ նրանից, թե ինչ մեղադրանք են առաջադրված, ինչ հոդվածով են նրանք ազատազրկված, առիթը և հոդվածը կարևոր չի, նրանց անմիջապես, եթե ասում ենք նոր իշխանություն, ուրեմն նոր իշխանության համար առաջի քայլը սովորաբար դա է. Բանտերի դռները բաց են արվում և քաղաքական կալանավորները ազատվում են. Ձևակերպումը, բազմաթիվ ձևակերպումներ կան, իրադրության փոփոխության կամ ուղղակի հենց դա, որ դրանք ճանաչվում են մեր իշխանության կողմից, ճանաչվում են քաղաքական հավատալներ և ազատ են արձակվում. Բացվում, որ դա անմիջապես պետք է արվեր, նույնիսկ գիտեմ, որոշ նախարարների դեռ նշանակված կարող էին չլինել, բայց պետք է իշխանությունը դա անել, քաղաքական կալանավորները պետք է անմիջապես ազատ արձակվեին և սկսվեր, ես դա կողմնակիցն եմ, վերջապես Հայաստանում դա պետք է արվի և սկսվեր, այսինքն այդ խցիկները, բանտային խցիկները դատարկ չպետք է մնային, այնտեղ պետք է տեղափոխվեին նրանք, ովքեր որ քաղաքական կալանավորներ են ստեղծել մեր երկրի համար, այսինքն նրանց ազատազրկողները, քաղաքական վճռ կայացնողները և իրավական գործընթաց կատարողները, ովքեր որ նրանց քննել են, սանկցիաներ են տվել և ազատազրկել են, այն միջավ, այն են դուրս էին գալի, սրանք մտնում էին, այդ հսկիչները պետք է ազատ չմնային, խցիկները պետք է անմիջապես վաղացեն նրանցով, ովքեր որ քաղաքական կալանավոր են ստեղծել Հայաստանում, դա մի անգամ պետք է արվի, որ այսօրվա իշխանությունը ականջին օղ անի, որ հաջորդ կալանավորը ինքն է լինելու, եթե ունեցավ քաղաքական կալանավոր, այսինքն մեր մոտ պետք է դա դառնա արդեն անկասելի, հետադարձ բան չունենա, եթե երկրում որևէ մեկը անարդարացի վճիր է կայացնում, ոչ միայն քաղաքական, այս դեպքում ես կասեի, ոչ միայն քաղաքական, մարդկանց քաղաքական նկատառումներով են ազատազրկում, այլ ունիսկ քրեական գործերի մեջ դատական սխալների հետևանքները պետք է լինեն նաև կատարողների համար, պետք է ունենան պատժիչ հետևանք, ես կարծում եմ, որ դա անհրաժեշտ է, առնվազն պետք է մենք իմանայինք, որ դա օրակարգում կա, քննարկվում է բոլոր նրանք, ովքեր որ այդ մարդկանց ազատազրկել են, հալածանքների են ենթարկել, ուն է զրկել են, կամ այլ ձևով նրանք անպայման պետք է հիմա արդեն շարք կանգնեին և փաստաբաններ ընտրեին, այ հիմա փաստաբանների, դատապաշտպանների դիֆիցիտ պետք է լիներ լավ, որտեղ նրանք ծանր հոդվածներով են մեղադրվելու։ Եկ վենդետա չի, վենդետան դա բրեշխնդրությունն է։ Ապորինի միջոցով։ Եթե մենք խոսում ենք քրեական հանցագործի մասին, որը օգտվելով իր դիրքից քրեական հանցագործություն է կատարել, դա վենդետա չի։ Նիկոլը երբեք չի ասել, բոլոր նրանք, ովքեր մարդասպանություն են գործել, ովքեր մարդած հետամտել սպանել են, ովքեր ծանր հանցագործների մեջ մեղավոր են, մենք համարում ենք ծրվական դիրք, նրան երբեք դժվար չի ասել, ասել չի լինելու վենդետա, չի լինելու վհուկների որս, վհուկների որսը 10 տարի շարունակ իրականացրել են իրենք, ես իրանք է խոստացել էի, որ դրա մասին պետք է ընդհանրապես չխոսամ, այս անգամ խոսամ ես երկու օր, ընդհանրապես չեմ խոսում նրանց մասին, որտեղ նրանք անցնում են և երբեք չեն գալու, բայց ինչ վերաբերվում է ծանրագույն հանցագործներ, որ կատարվել են, հետո իրանք ունի, կանգնի, հարթակի վրա ասի, ոչ մի բան չի լինելու, եթե ոչ մի բան չի լինելու, ապա քրեական օրենսգիրքը պետք է պատրել ու դեն մտել, դատավարականներ հետ։ Եթե այդ օրենսգրքերը կան, եթե ծանր հանցագործները կան, ուրեմն հետևաբար ծանր հանցագործներում մարդիկ պետք է պատասխան տան։ Ես համաձայն եմ դաշնակցականների գործին, միանգամից եկան, բոլորս մի բան ասեմ ես։ Ես ցանկացած գործի, ցանկացած քրեական, մենք 135 հոգու գնացել ենք նստել ենք։ Ես մեր գործի մասին չեմ ասում, սպիտակ թերերով սև կտորի վրա կարված գործ է դա։ Մի զզվելի, մի զազվելի բան։ Ես 5 տարի հետո դրանց դու պարզել եմ, որ միայն 2-րդ հոդվածներն էին վրա հարուցված եղել, որի մասին զգաղափար չեմ ունեցել ընդհանրապես,
Այսինքն մարդիկ ինչ ցանկացել է, դա կատարել է։ Այսպես վերցրեցինք, ես իմ մասին չեմ ասում։ Թող մարդիկ մտածեն, որոնք նստել են 3-4 ավել տարիներ նստել են, հենց այնպես։ Իրենք մարդը սպանել են, իրենք այդ 10-ամյա երեխայի արյունը վերցրել են իրենց վրա, և մենք նստել ենք իրենց փոխարեն։ Այդ քարը իրենց գլուխը իմ մասով։ Ես ընդամենը կես տարի եմ նստել։ Ինչ վերաբերում մնացածին, ապա ասեմ ձեզ, այստեղ պետք է մենք բավականին աչառուշ լինենք։ Ոչ մեկը նման բան չի ասել, ոչ մեկը չի ասել, թե գիտեք ինչ կա։ Ոչ մեկը չի ասել, թե մարդը սպանեցին, լավ արեցիր։ Նման բան, որ edge են քաղում։ Մի րոպե, որ edge-ը, մարդասպաների edge-ն է, ոչ մեկը ատելության ու մյուս մի։ Ոչ, առանց ատելության, քրական օրենք գիրք կա, ինչ ատելության մասնա խոսքը չէ։ Քրեացես որ նայեն, ո՞վ հանցագործների մասը։ Ինչ, ո՞վ մարդի մեկի։ Ով իր անկունի 10 անմեղ զոհերի արյունը հենց այնպես էջը փակեն, տանք իրենց տանեն, հա։ Դուք մոռացել եք Նիկոյանը, երբ որ անցել էր ընդամենը 1 տարի, այստեղ ես ելույթ ունեցա, հաջորդ օրը Նիկոյանը ասաց, որ ժամանակ տվեք, որ բացահայտենք, անցավ 9 տարի, բացահայտվեց։ Դուք մոռացել եք, որ Սերժ Սարգսյանը վարձր անդունից հայտարարեց, այդ գործը ինձ է հարկավոր, գնացեք բացեք։ Անցավ 4 տարի, բացահայտվեց մարտի 1-ի սպանությունները։ Իսկ ով է ասել, որ մեկը պետք է իր անկուննա, երաշխիք տա, որ ոչ իման չի լինելու։ Ոչ, պարոնակ, սպանությունների համար պետք է պատասխան տա։ Ինձ հասկան, հիմա օրինակ մեկը կա շնինգից 3-4 դիակ բան առած, շնինգից կախած, հենա իշխանությանը։ Մարտիկ կհասկանան ինչա, դրանց է կպրծնեն։ Բայց ինչ վերաբերում է կոնկրետ դեպքերին, ծանր հանցագործներին, այդ զրոյականսից փակելը, եկեք ուրիշ առաջարկություն անենք։ Արդեն ասեցի, քրական օրենսգիրքը պատռենք և դեն նետենք։